Այսօր Արաբկիրև Քանաքեր Զեյթուն համայնքների ընդհանուր իրավասության դատարանում ազատամարտիկ Վոլոդիա Ավետիսյանի գործով դատական նիստն էր։ Պահեստազորի գնդապետը կրկին դատարան է եկել ռեժիմ «Ես հայ եմ, սպան իրինց» գրությամբ շապիկով։ Մտնոլորտը պարբերաբար թեժացել է։ Ավետիսյանի ընկերները վրդովվել են դատախազի և դատավորի հայտարարություններից։ Խարդախության մեջ մեղադրվող Վոլոդիա Ավետիսյանի գործով վկաների մի մասը արդեն հարցաքննվել և հակասական ցուցմունքներ են տվել, մյուս մասը հրաժարվում են ներկայանալ նիստերին Հայաստանից բացակայելու պատճառաբանությամբ։ Ազատամարտիկի պաշտպանը սա համարում է դիտավորություն, համոզմունք հայտնելով, որ գործը փլվում է և որևէ հիմք չկա Ավետիսյանին ճաղերի հետևում պահելու համար։ Հարակեցիք ապահովեք նրա ներկայությունը այստեղ, որպեսզի ես կարողանամ հարցեր տալ։ Ես մի այսքան էլ չեմ կասկածում, որ եթե դատարանի իրականում ցանկություն ունենա, վարկանական վկայի ներկայությունը դատարանի ապահովի, այնպես ինչպես ապահովի իրավապահ մասնակցությունը։ Մենք պահանջում ենք արդարություն այս երկրի։ Դատարանությունը տեսավ, որ այլևս ճար չկա, քան միջնորդությունը բավարարելու, խոսքը վերաբերելու, ընդհանրի ցուցումների անդրադառնալությունը հաստատելու վերաբերյալ, կամայականորեն գործիքնությունը հետաձգեց։